Վեգայի հաջողությունները 2021 թվականին ամփոփելու եւ գալիք տարվա նոր ծրագրեր քննարկելու նպատակով Հայաստանեն այցելել կորեական LG ընկերության բարձրաստիճան կառավարիչներ։ Հյուրերն այցելեցին Վեգայի նորաբաց սրահներ, շփվեցին աշխատակիցների հետ, գրանցելով հայկական շուկայի առանձնահատկությունները։ Վեգա ընկերության համար սա չափազանց կարևոր այց էր։ Կորեական LG ընկերությունը հանդիսանում է Վեգա խանութների ցանցի ստրատեգիական գործընկերը, եւ այսօր մեր համար մեծ պատիվ է ընդունել մեր բարձրաստիճան հյուրերին։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին գալիք տարվա LG եւ Վեգա ընկերությունների կողմից նախատեսվող համատեղ միջոցառումների ծրագրերը։ Աշխարհահռչակ LG ապրանքանիշի որակյալ կենցաղային տեխնիկայի եւ էլեկտրոնիկայի շահավետ մոդելների մատակարարումը կշարունակվի նաեւ 2022 թվականին։ Վեգայում սկսվել է ամանորի մեծ վաճառքը։ Մինչև տարեվերջ Վեգան հայտարարում է մեծ ձեղչեր մինչև 70% էլեկտրատեխնիկայի, կահույքի եւ տնային պարագաների ամբողջ տեսականու համար։ Ավետիս Հարությունյան, ժամլրատվական։